Մաշա Մաթևոսյանը այժմ հանդես է գալիս Women's Club-ում։ Մաշան որդի ունի, Արտյոմը, ում մասին նա հաճախ է խոսում, բայց առավել մանրամասն իր անձնական կյանքի մասին նա մեկ անգամ է խոսել։ Հարցազրույցի ժամանակ Մաշան նշել է, որ Արտյոմի հայրիկի հետ քաղաքացիական ամուսիններ են եղել, և նա երեխայի ծնված օրվանից մենակ է մեծացնում որդուն։ Որդուս դուրս գրման օրվանից գիտեի, մենակ եմ մեծացնելու նրան։ 8 տարի է հայրը կապ չունի մեր որդու հետ, սակայն վատ բան նրա մասին չեմ կարող ասել։ Լավ հարաբերություններ ենք ունեցել իրար հետ, ուղղակի նա չեր ցանկանում հայր դառնալ, անկեղծացել է Մաշան։ Սթար Նյուզը ձեզ է ներկայացնում նաև դերասանուհու վերջին շրջանի լուսանկարներից մի քանիսը։